Հայոց მარզաշխարի անցնող 7 նորակի юրատեսական ռադիոհարութաշարն ու հեղինակ Մեկտաբան Ռուզիկ Բարսեղանը ողջունում են սպորտիստ իրարներին երկին մեդիա հայերոստանկերության եթերում։ Բարեկամներ բարև ձեզ։ Շտապեմ նկատել, որ արցակուրտային է դรามադրությունս եւ իթիվի շատերի խաղատարի վերցնումն ավելի ձեր խոնարհ ցարան։ Ուրեմն եւ բնականաբար մեր հաղորդաշարը։ Իսկ նախ արցակուրտային այսօրվա թողարկում ուզում եմ ասել այսօրին Լեհաստանի 12 խաղակներում հնագացած եվրոպական երրորդ ղարերից ուրախալի տեղեկատվությամբ Խոսքըս մեր հրաձիքների, կարատեիստու և մոայտայի ներկայացու Չին վաճած մեդալների մասին է։ Էլենա Դանելյանի ու Շանտ Սարգսյանի ռոսկեվեր ելույթից հետո մեր Հայարապետյան մարզական ապատվիրակության արծաթե մեդալ )"><span style="font-size: 1.2em;">պարգևեցին հրաձիքներ Էլմիրա Ղարապետյանն ու Բենիկ Խղղատյանը, ովքեր միքս մրցաձևում զիջեցին միայն Իտալիացի մրցակիցներին։ Ապա Հայաստանի մարզական ապատվիրակությանը բրոնզե մեդալ )"><span style="font-size: 1.2em;">ը պարգևած 68 կիլոգրամ քաշային Արման Մակյանի գլխավորության վարպետությունը կատարելակորց Անիտա Մակյանը Երևանի պետական բժշկական համալսանի 5-րդ կուրսի ուսանողուհին բրոնզե մեդալն ոճման ճանապարհին հարկ եղավ բարդության մատնել աշխարհի ու եվրոպայի գործող արծաթե եւ բրոնզե մեդալակիրների სა ახლ just ավելე წარצանում համաշխարհային უსტანողական խաղերի արծաթե медаლიກირ ანიტა მაკიანის ნვაჭაც ბროზე медаლის არჟეგինა სპასվացի նման медаλαბერ ելույթները շարունակեց մայթայի ვარպետ նარეკ ხაჩიკյանը մեր ფიზკულტურային մայր բուհի ჰოკეეབ་նության ամբիონი მაგისტროს Զանդով գավառի Սարուխան Գյուղից 24-ամյա Նարեկ Աճիկյանը, ով մարզական wrapperElպեսությունը կատարելակորցում է մարզիչներ Կարեն Գրիգորյանի եւ Գորգ Գևորքյանի ղեկավարությամբ, մեր պատվիրակությանը բրոնզե մեդալ ապահկվեց 60 կիլոգրամ քաշային կարգում։ Ոչ չէին մերոն ցելյուիտների ջրածածկում, մասնավորապես 10 մետրանոց աշտարակածածկից սինխրոն ցածկերուն Վլադիմիր Հարությունյան, Մարադ Գրիգորյան զույգը գրավեց 7-րդ տեղը։ Ցավոք, առաջին անգամ վերջին տարիներին Պատասխանատու ստուգատեսի ձեռնունայն են վերադառնում գաշվե ձեռնոցի հայ վարպետները։ Նրանց համար անհասանելի էին նույնիսկ կիսահեջրափակիչի ուղեգրերը, որոնք вороժ կաշային կարկերում օլիմպիական ուղեգրեր էին ապահկվում։ Չեմ ուզում տակ տպավորություններով մեկնաբանել այս փաստը, բայց վստահ եմ, անհաջողությունը լուրջ քննարկման առարկա դառնա մարզածավի հանրապետական ֆեդերացիան, որը ոչինչ չի խնայել մեր բրձկամարտիկների լավագույն ճեւով նախապատրաստության համար։ Բոլորը գիտեն մերօրյա սպորտային առալիին մեծցան աստղ մարմնամարզիկ օլիմպիական խաղերի բронզե մեդալակիր աշխարհի ու եվրոպայի չեմպիոն աշխարի գավաթակիր Արթուր Դավթյանի մասին։ Բայց կարծում եմ, քչերն են, են տեղյակ, որ իր նախասիրած մարմնամարզությունից բացի Արթուրը սիրում է նաև ֆուտբոլ եւ սրանի թենիս խաղալ։ Այս մասին իմացող քչերի տվում են Ձեր խոնարհ ծառան եւ Սեգանի Թենիսի Հանրապետական Ֆեդերացիայի նախագահ Ֆելիքս Սարկսյանը, ով նաեւ Արթուր Դավթյանի ջերմ երկրպագուն է, ու մշտապես հետեւում է ու ուրախանում հայ մարմնամարզಿಕի մեր գլխավոր օլիմպիական հույսերից մեկի հաջողություններով։ Ահա Քաջաթեղակ ծննելով Արթուր Դավթյանին Սեգանի թենիսով հրաապուլված լնելու մասին որոշել էր նրան նվիրել ֆիրմային ռակետ հավatով, որ այն նպաստելու է մեր սպորտային աստղի ապակա աջակցությունների կերտմանը։ Մեր երկու սպորտային աստղերի հին բարեկամի հայընկով հենց ես դարձա նրանց հանդիպման նախաձեռնողը։ Թող որ այս ֆիրմային ռակետը օգնի քեզ, ինչպես եղան ինտենսի գնդակի, այնպես էլ գնացած կերում քո ոթային ճախրանկի սանձա արման, ասում է տիտղոսակիրանցյալով սեղան ինտենսի ֆեդերացիայի նախագահն ու Արթուրին նվիրում ֆիրմային ռակետը։ Համաճարը բարո խարնված գվարդուրդավցյանը շնորհակալություն հայտնելով ուշադրության համար խոստացավ հենց այդպես էլ անել ու հաջողակի հյուրընկալվել Ֆելիքս Սաքսյանին համատեղ մարզումներ անցկացնելու համար։ Ես էլ օգտվելով արդից ճեպազրույց ունեցա մեր աշխարհարջակ մարնոմարզիկի հետ։ Սիրելի Արթուր, տարին ինչպես ձերազան սկսելես, դաստված որ նույն դերազանությամբ աբարտես արդեն աշնան աշխարհի առաջնությունում նվաճելով եւ մեդալներ եւ օլիմպիական ուղեկից ու ամենակարևորը ամենակարևորը օլիմպիական ուղեկից նվաճելուց հետո մտածեց նաեւ օլիմպիական մեդալի գույնի փոխման մասին։ Շնորհակալություն անպայման առաջնայինը վարկանիշը ձերք բերենք ու դրանից հետո արդեն ամեն ինչ կանենք, աշխատենք, որ օլիմպիական գույնը փոխենք ու տա հաստաց որ ոսկի լինի։ Արթուր ջան, ես չեմ ուզում քեզ շատ զբաղեցնել, որովհետեւ գիտեմ, ընտանիքի համալրում եմ սպասվում։ Ռոպե առ ռոպե կարող ենք այզանգով կանչել տուն, եւ այսօրվա տեխնիկայով, առաջնորդ տեխնոլոգիաներով բազմաթիվն էս մի աղջիկ ինչ բալիկ է կսպասում։ Տեվեական չի, բարի ազատում կարևոր է տիքնոջը։ Շնորհակալություն, էլի աղջիկը էլ լինելու։ Դա աստված ամեն ինչ լավ անցնի։ पालिके ծամվի հիմա ճիշտ է մենք ազատ ենք ոչ մի մրցում չկա հանդես ենք ինչ որ ժամանակ կանամ դրամա դրեմ ընտանիքես այդ հասկացնելու ու դրանից հետո արդեն 8-ը օգոստոսի քեսերիս կսկսվեն էլի չարչարվել պարապել որ մենանք մրցումների բնական է հանգիստ է քո նման առաջին մեծcian մարզական աստղի համար խիստ հարաբերական է ազատ լինելը ես գիտեմ որ դու շարունակելու ես ինտենսիվ ագեցած մարզումներ հակոբ սերոբյանի հետ տաները նույնպես կարծում եմ եւ գիտես չգիտեմ ինչպես ասստացում այսինքն դու դա ստիպում ես ինձ անել ամեն անգամ ես իմ հեղինակային հաորտաշարը սկսում եմ Մաննամարժության մասին լուրերով 10-ած այդպես երկար տարիներ շարունակվի։ Ա ճիշտ է։ Մենք հիմա էլ մարզվում ենք, հังից նկատի ունեմ, որ ես երգում եմ լինելու, որովհետև շատ-շատ ենք աճի բաներից դուս գնում բացակայում, հա։ Ամարձավել ենք ուղակի թեթև ենք մարզվելու։ Իս տղաները հիմա ունեն ուսանողական աշխարհի առաջնություն, եմպուճուրներ էլի մրցումներ ունեն։ Իրանք պատրաստել են մասնակցելու այն մրցումների, դուք մենք մեծերը մի փուճուրք հանգստանանք, հանգստանալն ուղի գալու ենք մարզադեպրոց թեթև ուժային թեթև պարապենք մրցումներ չկա մի քիչ ավելի հանդիստ է ստուլինում, այդ լարվածությունը չկա։ Միթե՞ն է։ Այդ հարաբերական հանդգստի պայմաններում և, ես շատ կցանկանամ, որ Սեղան Թենիսի Ֆեդերացիայի նախագահ Ֆիլիպս Սարկսյանի նվիրած ֆիրմային ռակետով դու փորձես սանձել այդ գնդակները Սեղանի թենիսի եւ նաեւ քո ճախրանքի ժամանակ ցածկերդ։ Ա շատ նոր եկալեմ ռակետկի համար, իհարկե իմ ամառը դիմես պատիվը։ Ես էլ մեծ սիրով կուզենամ խոսան բորոքով, որովհետև ես սեղանային թենիսը շատ եմ սիրում ու առհասարակ սպորտ ես շատ եմ սիրում զբաղվել։ Նայել այդքան չեմ սիրում, բայց զբաղվել շատ եմ սիրում։ Բայց ես քան որ ես որքանով գիտեմ, դու նայել սիրում ես շատ ֆուտբոլ։ Ա, ֆուտբոլը ես շատ սիրում։ Իսկ խաղալ Ես խաղալ եմ շատ սիրում, նայել չեմ սիրում ֆուտբոլ, ճիշտնասած։ Մենք ստեյլ գալիս էինք, շուշուտ խաղում էինք ֆուտբոլ, ու ակես մրցումների պատճառով այդքան ժամանակ չի լինում, որ կանանց կխաղանք, բայց հիմա հանդիսա կսկսենք արդեն մի փոքր ֆուտբոլով զբաղվել, տենիս, ֆուտբոլ, առան մի փոքր կփոխվի։ Արթուր, գիտես, ի վերուս դրված դու ունես 챔պիոնական գերտումներ և չեմպիոնի հաղթելու համար ծնվածը չի կարող սողալ։ Դա միշտ իշի։ Դու եթե առիթ լիներ, ամեն ինչ նորից սկսելու, ո՞ր սպորտաձևը կընտրեիր։ Դը, ես հոմավ ֆուտբոլ կընտրեի, որովհետև ֆուտբոլը շատ շատ եմ սիրում ու վաղտա է եղել, որ ես տունը մամայի համ ապած պիթվում եմ, որ ես ուզում եմ ֆուտբոլով զբաղվեմ, առնա մարզությունը թարգեի բայց իրանք ինձ դիստիպեցին, որ ես մարզնամարզությամբ զբաղվում, ու շատ ճիշտ արեցին, շատ շնորհակալ եմ իրանց դրա համար, որ ինձ դիստիպեցին։ Կարող է ֆուտբոլով էլ լավ առանջ առանջ ընթացներ ունենայի, բայց դա հիմա ես էսպորտա զբաղում ունեմ, մեծ արդյունքներ ու շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ։ Պետք էլ եք շնորհակալ կոզնողներին, որովհետև ես չգիտեմ ֆուտբոլում ինչպես կլիներ, բայց ըը ռուսերեն այս փիքոս կա դաբրա դաբրանի իշչուտ են ինչ որ դու ունես այսօր մամնամարզությունում 10-րդ երկար պապանվի ի նպաստ հայկական սպորտի առաջընթացի ամեն ինչ կանեմ որ պապանվի ու ավելի ավելի բարձր արդյունքներ ունենանք հավર્թում պատրաստելու ծառայքը ցարացա որ արտուր դավսյանի ընտանիքում տեղի է ունեցել համալժում ծնվել է նրա երկրորդ դուստրը Adriana, ինչի արիթով մեր շնորհավորանքներն եմ հղում առաջին մեծ տյան մեր սպորտային աստղին։ Առողջ ու երջանիկ, անհոգ մանկություն բարեմաղթելով Ադրիանա դստերը կսպասենք նոր համալրման, բայց արդեն տղայի։ Շարունակելով թվարկումը մաժորային նոտայով ասեմ, որ ուրախ եմ հերթական անգամ Ավելելու հայկական հունահռոմիական ոչ իմպշամարտի նոր հաջողելուտների մասին։ Այս անգամ խոսքը Իսպանիայում ավարտված երիտասարդների Եվրոպայի առաջնության մասին է, որում հայ ամբիշները մեր հավակականին ապահկեցին 1 ոսկե, 2 ոական արծաթե եւ բронզե մեդալներ։ Ին աշխարհամասի չեմպիոնը ճակատվեց 55 կիլոգրամ քաշային Յուրիք Հովեյանը ով կարդեզրա packages եւ քիսաեզրա packages կոտեմարտերուն գետնելով ադրբեջանցի եւ թուրք մրցակիցներին եզրափակիչում կարողացավ հաղթարել նաեւ մոլդովացի ըմբիշի արգելքը Հայաստանի հավաքականին արծաթե մեդալներ բարգեւեցին 87 կիլոգրամ քաշային Վիգեն Նազարենը եւ երիտասարդների աշխարհի փող չեմպիոն Սուրեն Աղաջանյանը ով անդես էր գալիս 60 կիլոգրամ քաշում եւ առջապես բրոնզե մեդալներով են վերադառնում Հոմերոս Արաքելյանն ու Գասպար Տերտերյանը Շնորհավորում եմ մեր մարզիկներին ու նրանց մարզիչներին՝ Մովսես Ղարաբեյանին, Արմեն Առաքելյանին, Տիգրան Սահակյանին եւ Ժորա Վարդանյանին։ Շարունակելով խոսքը մշամարտի մասին ասեմ, որ Մարզածային միջազգային ֆեդերացիան Փարիզի օլիմպիական խաղերի եվրոպական գոտու վարկանիշային մրցաշարերի մրցավայրերը ընտրել Բաքու եւ Ստամբուլ քաղաքները։ Դրանք կկայանան երկու տարի, ահա թե ինչու Մեսրամարք կնակի արժևորվում այս տարվա սեպտեմբերին Բելգրադում կայանալիք աշխարհի առաջնություն, որտեղ նույնպես կխաղարկվեն օլիմպիական ուղեգրեր, ընդ որում օլիմպիական յուրաքանչյուր քաշում կվիճարկվեն հնգական ուղեգրեր։ Աշխարհի ներորդ չեմպիոն Տիգրան Պետրոսյանի անվան շախմատիստիկ տուն մարզադրույցում ավարտվեց Պատանական շախմատի միջազգային երկրորդ փառատոնը։ Մասակց ընձեռնի շանաբալովացած բարատոնի 300 ցավելի մասնակիցներին պայքարի ոլորտը ներգրավելու համար կազմակերպիչն է հarq եղավ շախմատի տան 4 հարկից 3-ում խաղասերաններ տեղադրել 8-ից 18 տարեկան շախմատիստերի խաղային ցարավը հայտնելու համար Բարեբախտաբար դահաջողվել է իրականացնել եւ Փառատոնն էլ անցավ հետարգիր ու անզիջում պայքարում իր վրա բևեռելով շախմատային արհություն ուշադրությունը 3.200.000 դրամ մրցանակային ֆոնդով Փառատոնի ակման հանդիսավոր առողջության սկզբում շախմատի հայկական ասոցիացիայի տնօրեն Տաթևիկ Մազմանյանի ողջինի խոսքից հետո գազམ་կերպիչները ցուցադրեցին ձերխոնար ծառայի պատրաստած «Կարճ տեսաֆիլմը» պատանեկան շախմատի միջազգային առաջին եւ երկրորդ Փառատոների պատմությունից որից հետո մասնակիցներին ողջունեց այդaga հաջողություններ բարեմաղթեց շախմատի տուն մարզադպրոցի տնորեն նունե վարդանյանը ապա պատանի շախմատի շախմատի ծույներին ջերփոսկեր ուղեց կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարության սպորտային բարձրագույն նվաճումների բաժնի պետ Արթուր Սեդրակյանը շնորհակալություն հայնել փառատոնի գլխավոր կազմակերպիչներին հovanavor IQS-ով տնկերությանը շախմատի տուն մարզադպրոցի աշտակազմին եւ շախմատի հայկական ասոցիացիային պատանեկան շախմատի հաշվետու տոնը կազմակերպելու եւ անցկացնելու համար Իր հերթին բոլոր նրանց ովքեր իրենց ներդրումն են ունեցել բարատոնի կայացման գործում շնորհակալություն հայտնելz IQ Soft-ի տնկերության ղեկավար Ներսես Խաչատրյանը։ Նա նաև նշեց, որ հետարցությունը բարատոնի նկատմամբ լավելի աճել անցյալ տարվա համեմատ։ Ինչն արդեն իսկ կարևոր ձեռքբերում է։ Ներկայփառատոնը կյանքի կոչվեց շախմատի տուն մարզադպրոցի աշտակազմի IQ Soft Տեղեկատվական Տեխնոլոգիաների ակտիվ զարգացող ընկերության եւ շախմատի հայկական ասոցիացիայի համատեղ ժանկերով եւ արդեն իսկ դրսեւորում է ավանդական դառնալու միտումներ իր վրա բևերելով իմաստունների խաղի առաջնտածով շախ գրգիր շատ երկրների ուշադրությունը։ Սիրելին ունի հրաշալի օր է։ Տեսնում եմ ինչպեսի շփիտը դեմքից գիտես նախ ում շնորհավորել դու հիմա ղեկավարում ես աշխարհիներոր չեմպիոն Տիգրան Պետրոստյանի համաշխմատիստի տուն մարզադպրոցը ես ներկայ եմ եղել ինչպես է ինքե ես պարգևատրում այս նույն այս նույն մրցավայրում հիմա ինքդ էս պարգևատրում հա այս պատաններին ի՞նչ զգացումներ ես ապրում այս պահին ունե Կարծում եմ այս պահին պատասխանատվության ավելի մեծ զգացում եմ զգում որտեւ մի ամբողջ դպրոցի համար եմ պատասխան պատասխանատու իսկ նախքինում միայն ես եայի պատասխանատուն միայն ես եի իմ համար հիմա մի ամբողջ դպրոցի Верչուն Փառատոնի մարզական արդյունքներն ամփոփեց գլխավոր մրցավար միջազգային կարգի մրցավար Աշոտ Վարդապետյանը։ Իսկ կազմակերպիչներից Տաթևիկ Մազմանյանն ու Նև Արտանյանը, Ներսես Խաչատրյանն ու 25 տարի շարունակ շախմատի տունը ղեկավարած Հրաչի Տավադյանը իրականացին երիտասաջելի 8-ից 18 տարեկան պատանների տարբեր տարակային խմբերի հաղթողների ու մրցանակակիցների պարգևատրման արարողությունը, որը ձևենք ներկայացնում արդեն առանց մեկնաբանությունների մեկ տեսաշարով։ Ասել եմ միշտ ասում եմ հիմա։ Համաշխարհային սպորտում մեր արդյունքները կային ու հიმնավոր կլինեն, եթե մենք ունենանք մեր ներկայացուցիչները միջազգային սպորտային գերատեսչություններում, լինի դա մարզական դորտի կամ թե մրցավարի տեսքով։ Այս առումով մենք համար արժեկավոր էին վերջերս Եգիպտոսում Ուշուի միջազգային ֆեդերացիայի կազմակերպած մրցավարական դասընթացներն ու որակավորման կենսությունները, որոնց մասնակցում էին հայաստանի Ուշուի ֆեդերացիայի երեք ներկայացուցիչները։ Սպարտակ Ծատուրյան, Արամ Այդինյանն ու Անուշ Խչեյանը, ովքեր տուն են վերադարձել մրցաբարական համապատասխան միջազգային հավաստագրերով։ Տուն դարձից հետո հանդիպեցի միջազգային մրցարար Սպարտակ Ծատուրյանին։ Իհարկե Սպարտակ, չգիտեմ ինչու, բայց լեհույսեմ, որ Եգիպտոսում աշուե միջազգային ֆեդերացիայի կազմակերպած մրցաբարական միջազգային դասընթացներում, նաև հետո voraqaruman քննություններում ստացած գիտելիքները ը հավուր պաշտաճի նպաստ կդրվի հայկական ուշուի առաջնտածի արցուն։ նախ ողջունում եմ Ձեզ բարոն վարսեգյան եւ երախտապարտ եմ որ ձեր նման մեծապատիվ մարզական լրագրողը անդրադառնում է ուշուի այսօրվա անցուդարձին։ մենք երեք մրցավարներով մասնակցեցինք Եգիպտոսի մրցավարական որակավորման քննություններին։ Եվ پارک ու պատիվ մեր ֆեդերացիայի այսօր ունեն միջազգային կարգի մրցաբարներ։ Երևույթուն թվարկեք անունները, քանի որ գիտեք ուսոն ունի մի քանի ճուղեր կամ քա արձական թաուլու եւ սանդա, այսինքն առողջարարական, մարզ, մարզական եւ մարտական։ Անուշ Խչեյան եւ Արամ Այդինյանը ներածրեցին թաուլուի միջազգային կարգի մրցավարի որակավորում, իսկ ես Սանդայի առայժմ ես պահին դերևս միայն ես, ես եմ, որ ունեմ այդ որակավորումը, բայց լիահույս եմ, որ անպայման ապագայում մենք դեռ կունենանք, ունենք լավ մրցավարներ, որոնք եւ կպատրաստեմ, եւ կպատրաստվեն, եւ նրանք կկարողանան հանձնել, հանձնել հետագա ինքնությունները։ Շնորհակալ եմ նախ առաջինը պարոն Ալավերդյանին Հայաստանի ավանդական Ուսույի ֆեդերացիայի նախագահին, որ վստահեց մեզ և իր մեծ ներդրումն ունեցավ կոնկրետ իմ երազանքի իրականացմանը որտեվ 94 թվականից հուշույի մեջ եմ և երկար տարիներ սպասել եմ նրան որ ու աշխատել եմ քրտնաջան աշխատել եմ որպեսի հասնեմ այս բարձունքին կարծում եմ սա բարձունք է որովհետև սա նման է աշխարհի չեմպիոնի դիտրոսին մրցաբարական հասարեսում ներիջ խնդրում եմ առավել եւս որ որքանով ես գիտեմ տարածաշրջանում դուք միակ բարձրակարգ միջազգային մրցավարն եք ըստ էության հենց այդպես էլ դուրս է գալիս դուրս է գալիս որ հենց այդպես էլ կա որովհետև երբ մեկնում էին Եգիպտոս ես ինքս մեջ մտածում էի որ Վրաստանը անպայման կունենա ներկայացիչ եւ մենք երկուսով կլինենք տարածաշրջանում որտեղ ճանաչում եմ այդտեղի մրցավարին լաշային ինքը շատ լավ տղա է շատ լավ մրցավար էլ բայց ի զարմանս նորից ինձ նոճկոր եւ ես այս պահին այո հանդիպանում եմ սանդայի ուղությամբ միակ միջազգային կարկի մրցավարը սպարտակ հարգելի սպարտակ ես հիմա ցանկանում որոշակի համեմատության եզրեր Ա, գտնել համաշխարհային ուշուի եւ հայկական ուշուի միջեւ տարբերությունը շատ է եթե փորձենք համեմատականներ տանել նախ առաջինը սկսած 97 թվականից ինչքան որ ես անձամբ տեղակ եմ եղել ուշուն եւ միջազգային ասպարեզում եւ հայաստանի հանրապետությունում մեծ զարգացում է ապրել եւ քաղաքնակարքի մեջ եւ ոչի մեջ նոր փոփոխություններ են եղել Չմոռանանք, ներիի խնդրում եմ, ես կզընդհատում եմ, բայց չեմ կարող։ Չմոռանանք Տիգրան Ջոբանյանի դերը նշանակություն ընդրակատարած աշխատանքի։ Ես փորձում եի Դի Տիգրան Ջոբանյանի անունը շեշտել իմ շնորհակալական խոսքում, որը կլիներ հավանաբար վերջում, բայց ասեմ, որ թողնենք դա վերջում, ես պարոն Ջոբանյանից անպայման իմ շնորհակալ, շնորհակալությունը կհայտնեմ բայց վերջին 4 տարվա ընթացքում ֆեդերացիան ահա որ աճերանցում տեմպը զարգացման ահրելի է մեր կազմակերպած եւ մրցաշարերը եւ միջազգային մրցաշարերի մասնակցությունը խոսում են դրա մասին երիտե շնորհակալությունս հայտնեմ հենց սկզբից պարոն ճոբանյանին որովհետեւ նա առաջիններ որ խնդրեցին նրան որպեսին զովեցնի մրցավարություն ու նա սկսեց սովորեցնել ինձ մրցավարություն ու մեծ ներդրում ունեցավ իմ գիտելիքների մեջ։ Շնորհակալ եմ նրան։ Շնորհակալ եմ պարոն Ալավերդյանին, որ հավատաց ինձ, հա, ուղարկեց թե ֆինանսական, թե բարոյական աջակցություն ցույց ծու, տալով, ուղարկեց ինձ Եգիպտոս եւ ես բարգուպատիվ վերադարձա նրա վստահությունը իրագործելով, հա և ևս մի երևույթից կուզեմ շնորհակալություն հայնել, ինչպես միշտ, եւ շնորհակալ եմ իմ աստծուն։ Շնորհակալ եմ ծիծեռ, որ տարիներ առաջ խնդրեցի նրան, որ օգնի ինձ հասնեմ այս ճարտունքին եւ չենթադրելով, որ նա արդեն իսկ ականջի արել ինձ, ինձ իմ, իմ ընկերները գիտեն, որ տեր որտեղից ինձ դուրս բերեց տերը որտեղից հասցրեց իմ ընտանիք եւ նաեւ դրանից հետո ոգնեց որբիսի ես հասնեմ ես նպատակին շնորհակալ եմ ծրիոջից շնորհակալ եմ աստծուց ապավին եք նրան ծերերազանքներով quisvek նրա այդ անպայման իրականանա ինչպես իմը մեր նախնական զրույցի ժամանակ ես բարձեցի որ շուտով նաեւ մեկնելու է առաջինից դիրք բա պայելու համար այդպես է Ե դուք մի խոսապեք, դա իմ պարտականությունն է իմ սերը դեպի հայրենիքը։ Ես միշտ եմ ասել եմ, ինչի էլ հասնենք, ինչի էլ ինչ ճարցունքների էլ հասնենք, միևնույն է՝ արվում է հայրենիքի համար։ Եվ եթե չունենանք հայրենիքը ազատ, անկախ մեր դրոշը չունենանք, անիմաստ է դառնում, որովհետև ում համար է սանում։ Տարգման վերջում բարեկամներ ուզում եմ հիշել մի մարդու՝ ով իր ղերհզոր մարզական տաղանդի հաշվին իրական բարձունքներ է հասցրել միանգամից երկու երկրների՝ Հայաստանի եւ Հունաստանի հունահռոմական ոճի իմշամարտի միջազգային հերինակությունը եւ ում հետ ամեն անգամ երբ նա լինում էր Երևանում մեր պարտադիր հանդիպները տոնի էին վերածվում կոնը ինձ համար ուղիղ 3 տարի առաջ այս նույն օրերին ավելի ծույլ Միջազգային 올իմպիական կոմիտեի ավանդական տոնի օրը հունիսի 23-ին երկրային գյանքին հրաշջ տվեց համաշխարհային ըմշամարտի նշանավոր գործիչ Հայաստանի, ապա նաև Հունաստանի հավակականների մարզիչ, միջազգային կարգի մրցավար Սևան Գյուղական, հետո նաև Հայաստան մարզական կազմակերպությունների նախագահ, ըմշամարտի համաշխարհային ֆեդերացիայի հրանգի համադասող Ստեփան Լևոնի Ղազարյանը։ Խորթային միության եւ Հայաստանի վաստակալու մարզիչը հունիսի 29-ին գդարնար 88 տարեկան հայկական համաշխարհային սպորտի երիտասարդավորը 12 տարի շարունակ գլխավորել է նաև համաշմարտի միջազգային ֆեդերացիայի մարշչական բարձրագույն դպրոցի 10 տասնները մրցաբարել է աշխարհի ու եվրոպայի բազմատիվ առաջնություններում համաշխարհային ունիվերսիադաներում եւ վերջապես օլիմպիական խաղերում Խորթային միջազգային պատվո նշան շքանշանակիրը ժամանակին աշտանակի է գործողվել Կամբոջա, ուր իր բեղմնավոր գործներության արդյունքում արժանացել է այդ երկրի բարձրագույն պարգև՝ Թակավորական շքանշանի։ Հայաստանի ֆիզկուլտուրայի և սպորտի վաստակավոր գործիչը պարգևատրվել է Մովսես Խորինացի մետալով, ինչպես նաև ըմշամարտի համաշխարհային ֆեդերացիայի ոսկե արծաթե և բրոնզե մեդալներով ու ոսկե ցուլիչով։ Հայկական խորթային ըմշամարտի բովում թրծված Ստեփան Ղազարյանը վերջին անգամ գնահատման ու հռչակամեդալի արժանացավ 6 տարի առաջ 64 վետերանների բարեգործական հիմնադրամի կողմից։ Ձեր աշխատության ներկայացող ադրերներն էլ նկարանել են հենց այդ առողջության ժամանակ երբ բոլորի սիրելի Լևոնիչին ապարտված հիմնադրամի նախագահ ռոսմայստեր Ռաֆայել Վահանյանը։ Անձամբ ես Ստեփան Ղազարյանով հպարտացել եմ իր կենթանության նորոգ հapartանում եմ նաև այսօր, որ ինձ բախտ է վիճակվել ոչ միայն Ռուսաբանել Ստեփան Լևոնիչի մրցավարական եւ մարզական գործունեությունը, այլև շփվել ու մտերմանալ հայկական հմշամարտին բարձ կապատիվ ճանաչում բարձված մարտու հետ։ Ես կարծում եմ, որ պետք է սկսած շարքային մեր քաղաքացիներից, մեր երեխաներից, որոնք դեռևս շատ լավ կապված են, կապված են Մարմնիկ օպման միջոցառումների հետ եւ Հայաստանը սպորտի իմաստով ունի իրեն Ջերագիրը համաշխարային սպորտի զարգացման գործում եւ այն մարդիկ ովքեր որ այդ Ջերագրի մեջ ունեն իրենց սկզբնատառերը այդ մարդկանց մենք աչքից ուշադրությունից բարոյապես երբեմն նաև հայաստանի կառավարության որոշ հնարավորությունների աչակցության դեպքում որպես այդ մարդկանց մենք պետք է ուշադրություն դարձնենք որpիսի նրանց արարքը կրկնողներ լինեն նոր ծառuntի մեջ Բարիներ շարունակ ըմշամարտի միջազգային ֆեդերացիայում հայոց ռազմաճարի յուրատեսակ դեսպանի դերը մեծ աջակցությամբ իրականացրած ըմշամարտի մարտուհիշատակը վառ է մնում նրան ճանաչողների սրտերում իսկ անոնը ոսկե տարերով է գրվել հայոց ռազմաճարի պատմագրքում Վերջ բարեկամներ Հերոստա Ֆուտբոլ+ հարօտաշարն ու հեգնակ Մեկտոման Ռուզիգ Բարսելոնա ավարտեցին աշխատանքը երկին մեդիա հերոստան կերության եթերում Կանդեպե կարտեն սեպտեմբերին, քանի որ ինչպես տեղեկացրի թվարկման սկզբում, մեր հարօրդա շարը խաղատարի վերցնում, կրկին հարազատ եթեր վերադառնալու պայմանով։ Դե ուրեմն միշտոր հանդիպում եթերում արդեն սեպտեմբերին, առողջ եկեք։